Բարի օր ձեզ, հարգելի հայեր ջան, հույսով եմ լավ եք, առողջ եք եւ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Իմ մոտ ամեն ինչ նորմալ, փառք Աստծո, աշխատանքի էի, հիմա տեղ եմ գնում եւ ճանապարհին ժամանակ կա, որ իրար հետ շփվենք։ Մենք գիտենք, որ այսօր վաղը Հայաստանի համար շատ կարևոր օրեր են։ Պարոն վարչապետը Նիկոլ Անկոտրելին Բրյուսելում է, Եվրոպայի սրտում եւ քննարկելու է Հայաստանի, Արցախի սահմանների գերիների հարցը Եվրոմիության նախագահի հետ եւ Իխլամ Ալիևի ներկայությամբ եւ նրա հետ ինչ-որ միտեղ։ Սա շատ կարևոր երևույթ է, որովհետեւ խաղը հիմա մեր խաղադաշտ, մեր մոտ է եւ որ ասում է գոլը պետք է խփենք։ Սրանից առաջ հյուրընկալվել էր Փաշինյանը Ռուսաստան, մենք շատ լավ գիտենք, հասկանում ենք, գիտակցում ենք, որ ռուսը մեր զինակիցը եւ ընկերը Կրեմլի մասին է խոսքը չի եւ երբ Փաշինյանը գնում է Ռուսաստան, նա զգուշանալով է գնում, իսկ այստեղ գալուց, Եվրոպա գալուց նա պատրաստվելով է գալիս, որ գոլ խփի, ասել ասում, ու ճիշտ է անում։ Հիմա ժամանակն է, որ դա արվի։ Ուրեմն զուգադիպություն չի, որ Բաքվում այսօր դատելու են երկու գերի զինվորականի հայ, ովքեր նոյեմբերի 9-ից հետո 2020 թվականի գերի են ընկել այնտեղ եւ ճնշումներից մեկը, որ Ալիևը գործադրելու է, դա նրա ոճն է, դա նրա ձևն է ուղղակի այդպես հասկացող եւ բարեկիրթ եւ ավելի խելացի առաջնորդը Քոչվորստանի եթե լիներ, նա կհետաձգեր այդ դատը կամ շուտ կաներ, նույն օրը չէր թողի լիներ, որովհետեւ բարեկիրթ երկրների համար սա եւս մի փոքր ապտակ է եւ նրանց համար իհարկե նրանք հասկանում են, որ սա ամենաարվում է, որ Հայաստանին Եվրոպայից եւ Ամերիկայից հեռու պահեն եւ Քոչվորստանը դա մենակ չի անում, դա անում է իհարկե Թուրքիայի եւ Ռուսաստանի հետ միասին, որովհետեւ նրանց շահերը հիմա այդ հարցով համընկնում են։ Այս երևույթը մի քիչ հաճախ ենք մենք տեսնում, սա արդեն նորմալ բան է դարձել եւ Հայաստանը մոտենում է Եվրոպային կամ Ամերիկային կամ ինչ-որ բարեկեցիկ երկրին, Թուրքիան սկսում է բարի առաջարկներ անել։ Սա անցյալում էլ են արել, սա օգտագործել են Սերժիկի ժամանակ, Սերժիկին սառացնելու համար, Սերժիկին փորձել են, դե նա հասկանում էր, դա էլ ասենք, Սերժիկն էլ աղվես տիպ է, նույնիսկ չի, որ չի հասկացել, հիմա փորձում են Փաշինյանի հետ սա անեն, Թուրքիան ասում է օդը կբացեմ, ճանապարհները կբացեմ, սահմանը կբացեմ, այսինքն մեր ընկերանանք էլի, Եվրոպա որ գնում է շատ գազմիտուր, սենց ասեմ, բայց միաժամանակ թուրքերը մի քարով 3 հատ ցիտ են ուզում խփեն, մեկը նա է, որ իհարկե Հայաստանին թուլացնեն Փաշինյանին, որը չի հաջողվելու, Փաշինյանը անկոտրելու եւ արդեն անկոտրելից բացի փորձառու վարչապետ է, երկրորդ ցիտը, որ ուզում են խփեն, ասել ասող, նա է, որ Ամերիկային եւ Եվրոպային ցույց տա Թուրքիան, որ տեսեք ես ինչ բարի եմ ու եվրոպական, ժողովրդավարական, ձեր ուզածն եմ անում, տեսեք հայերի համար բացում եմ եւ երրորդ ցիտը նա է, որ նա սրանով փորձում է ինչ-որ միտեղ օգնի Քոչվորստանին, որ այդ քայլով Քոչվորստանն էլ կարող է անպայման կօգտագործի, որ տեսեք, մեր գործընկերը Թուրքիան բացում է, մենք բացում ենք, մենք կառուցողական ենք եւ այլն, որպեսզի Եվրոպային դա այդպես տրամադրեն այդ սիտուացիան։ Գրառում էի արել Կնքահայր ֆիլմից, ստեղ մի հատ գլխավոր խաղացող կա այս պատմության մեջ, իսկապես գլխավոր խաղացողն է, ասում է նա, որ քեզ
քո զինակիցը, քո ընկերը կառաջարկի, որ գնանք թշնամիների հետ հանդիպենք ու լավ բաներ անենք, բարեկամանանք եւ այլն, իմացի, որ նա գլխավոր հենց թշնամին է, դավաճանն է։ Դե դավաճանության մասին այդ տերմինոլոգիայով չեմ ուզում խոսամ, որովհետեւ ասել եմ շահերի հարց է, բայց մենք պետք է չմոռանանք, որ Ռուսաստանի եւ Հայաստանի շահերը ներկա դրությամբ հակասում են իրար, իսկապես հակասում են։ Ու այդ ծուռ բեռը Ռուսաստանը դրեց այն ժամանակ, երբ որ Թրամփը Ամերիկայի պրեզիդենտը եկավ եւ Ամերիկան հետ քաշվեց ու Ռուսաստանի այդ ամբիցիան, որ նորից սովետ ստեղծի եւ ընդլայնվի եւ այլն, նորից աճեց եւ Պուտինը այդ ճանապարհից հետ չի կանգնում։ Բայդենի 6 ամիս տված ժամանակը, որ տվել էր, հենց դրան էր վերաբերվում, որ հետ գնա քո դիրքերը, հələ մի քանի դիրքել հետ պետքա տաս, որովհետեւ դու չես ներկայացնում այն երկիրը եւ ուժը, որը դու բղավում ես, որ կաս։ Լսեք, երեք ռուսս ինչ ասել, ասում է Պուտինը անձամբ հայտարարում ասում է միջուկային զենքի առումով մենք հավասարակշռված ենք Ամերիկայի հետ, ասենք հավասար ուժեր ենք, բայց արդիական զենքի առումով մենք առաջատար ենք աշխարհում։ Այսինքն նրանք Ամերիկայից շատ ավելի հզոր են եւ մոդեռն են եւ այլն եւ այլն։ Այն ասող չի ճապոնացիք խնդալուց մեռան։ Բոլորս արդեն գիտենք, հասկանում ենք, այդ բաներին, հեքիաթներին չենք հավատում, որ Ռուսաստանը ինչ-որ արդիական զենքեր ունի եւ այլն, սա ուղղակի ֆասադ է, նա ուղղակի Պուտինը հասկանում է, եթե սովետի պլանը թողեց, նրա համար Ռուսաստանը, նրա գործունեության, իր վարչավորպես պրեզիդենտ վերջանում է այդ ճանապարհը։ Սա ուղղակի փորձում է նա պահի եւ այդ ճանապարհը առաջ է տանում, քայլեր էլ անում է, տեսակ միութենական այդ Բելարուսին մցրեց այդ միութենական խմբի մեջ, երկուսով են հələ որ խումբը, փորձելու է Ադրբեջանին, փորձելու է Հայաստանին, Վրաստանին, բայց Հայաստանը եւ Վրաստանը արդեն իսկ փոկվել են։ Հասկանում եք, Ժորժ ջան, 20 թվականը մեր համար դժբախտալի մի հատ տարի էր զոհերի առումով եւ հողերի կորստի առումով։ Նույն ճանապարհով ինչ-որ մի քիչ փոքր մասշտաբներով զոհերի, բայց մեծ տարածքներով երևի Վրաստանն է անցել 10 տարի առաջ, 10 տարուց ավել, կորցրեց Օսետիան, Աբխազիան, հազարավոր մարդ մահացավ, հիշում եք, հարձակվեցին վրացիք, ռուսերը սպանեցին իրար, Սաակաշվիլին իր գալստուկներ ուտում։ Այսինքն դա գինն է, որ մուծել են ռուսին, որպեսզի ազատվեն, ազատության գինն է, այդ դրա համար, որ ասում եմ, մեր զինվորները հենց ընենց չեն մահացել, մեր հերոսները գնացել են, հասկանում եք, գինը նա էր, որ մենք փոկվեցինք ռուսից, մենք ռուսի համար չենք աշխատում, մենք ռուսի շահերը չենք ներկայացնում, մենք արդեն ունենք մեր շահերը, ու 21 թվականը դա հաղթանակի տարի էր։ Այդ փոքր սայրանքները մի կողմ դրած, որ ադրբեջանցիք մտան ինչ-որ լճի կողը, հիմա ցուրտա թողի գնացել են, որտեվ կարևոր տեղ չի, ասենք, կամ ինչ-որ բաներ չկա, կամ գերիների հարցով, որ սադրում են չեն հետ տալիս, դա հասկացանք, այո, լավ բան չի, բայց մեծ հաշվով Հայաստանը հաղթանակ տարավ, 21 թիվը Հայաստանի համար մի հատ հզոր տարի էր։ Հաստատվեց, որ փոկվել է ռուսից համ դրսի առումով, տեսեք, Եվրոպա, Ամերիկա, Փաշինյանի այցը, Եվրոպա, Մինսկի խումբը նորից ներուժեց, ասպարեզ եւ այլն, եւ ներսի 5-րդ Շարասյան կողմից ազատվեց, ջախջախեց Փաշինյանը եւ ժողովուրդը 5-րդ Շարասյունը, այս տարվա, սյուն տարվա հունիսի 20-ի ընտրությունների ժամանակ հները այդ դրա համար էլ ասեցի չկան նրանք, բայց բերեք չմոռանանք հների տերերը դեռ գոյություն ունեն եւ նրանք աշխատում են Ռուսաստանից եւ մի գունդ, մի մեծ գեր մեծամասնություն նրանց ազգանունները յանով են վերջանում, ցավալին դա է, նրանք այսինքն դեռ փորձում են եւ նրանց
այդ փորձի գործիքը դա արդեն Քոչարյանը չի, Սերժը չի եւ այլն, դրանք դա դաշտակներն են, որոնք հիմա կառավարվում են այո Ռուսաստանից։ Մոռացեք Եվրոպա, Ամերիկա։ Ամերիկայի լավ դաշնակները արդեն գցեցին դուրս վատերին, արդեն այնտեղ անջատվում են իրարից, այնտեղ կամաց կդզվի։ Պրոբլեմը հիմա Հայաստանից, որը Հայաստանն էր իշխում դաշնակների ամբողջ քայլերը, հիմա տեղափոխվել է Ռուսաստան եւ այդ 5-րդ Շարասյան գործունեությունը, որը մահացած վիճակ է, բայց հələ ռեանիմացիայի ենթակա է, դա արվում է դաշնակների կողմից։ Բայց 2021 թիվը երկու առումով հաղթանակ էր հայ ազգի համար, հասկանում եք Ժորժ ջան, երբ պատմություն են գրում, երբ դուք պատմություն եք կարդում, պատմության մեջ չի ասում, բան քոչվոր եկավ էս բանի մեջ կանգնավ, էս պոստը վեկալեց են, պատմության մեջ տարուց տարի են խոսում, շատ ամսից ամիս, չեն ասում էս շաբաթ սենց եղավ, էս շաբաթ։ Ասում են 2021 թիվ նայում են կարևոր իրադարձություն են եւ ասում են սա եղավ։ Իսկ 100-ամյա կամ ասենք մարդու պատմությունը, ես ձեզ ասել եմ, Նիկոլի ճանապարհը, որ նա գնում է, նրա անունը ոսկե տառերով է գրվելու հայոց պատմության մեջ։ Նիկոլ Անկոտրելի։ Եվ Նիկոլի հակառակորդների եւ նրանց 7 պորտը դաշտակներից բռնած ամենամեծ զոհն են նրանք դառնալու, որովհետեւ ամենամեծ վնասակարն են համ Անկոտրելին, համ հայ ժողովրդին, համ Հայաստանին։ Նրանց անունն էլ արդեն սեպագիր ձևով է գրվելու քարի վրա, որպես դավաճաններ եւ գործիք Ռուսաստանի եւ այլ սև ուժերի։ Փաշինյանը հիմա Բրյուսելում է, խոսալու են տարբեր թեմաներով, վաղը հանդիպելու է, առերեսվելու է Իխլամի հետ, եւ մենք Փաշինյանին ճանաչելով, այն անցած անգամ Ռուսաստանում էլ Իխլամի այդ պանիխիդայի դեմքը տեսնելով, հասկանում ենք, որ ուղղակի ջախջախելու է դրան, շրջապատված հայկական ընկերական միջավայրում, այդ քոչվորը գալու է ու ջախջախվելու է, դա ինքը շատ լավ հասկանում է, բայց չէր կարա չգար։ Եվ ես երեկել եմ հրապարակել, այսօր էլ կասեմ, խոսքը միտքը ուժ ունի, ես աղոթում եմ, որ այսօր եւ խնդրում եմ Աստծուց, որ այսօր Սուրբ Հոգին լինի Փաշինյանի մոտ, առաջնորդի նրան, ուղղորդի նրան, եւ ես վստահ եմ Փաշինյանը հայամետ եւ հայանպաստ քայլերը անելու եւ հաղթանակներ այսօր տանելու։ Այդ հաղթանակները մենք չենք տեսնելու, դուք հասկանում եք, եթե դուք սպասում եք, որ Փաշինյանին հիմա կասեն, գիտես ինչ կա, Ադրբեջանցին պետք է դուրս գա, գերիները պետք է գան, 7 տարածները պետք է գա, Մասի սարը պետք է գա, Եվրոպան այդպիսի բան երբեք չի ասի, Եվրոխորհուրդը եւ այլն։ Հարցը դրանում չի, հարցը այն փոքր հաղթանակների մասին է, որ կուտակվում է եւ վերջնականապես բերում է նրան, որ Հայաստանը լինի բարեկեցիկ, հզոր եւ Հայաստանի հայը լավ ապրի։ Կսպասենք, կհետևենք, ես շատ ուժեղ այսօր հետևելու եմ իրադարձություններին, շատ ուժեղ հետևելու եմ 5-րդ Շարասյան մնացորդներին, ովքեր Եվրոպայում են ապրում, դաշտակները եւ իրենց սև գործերը, ասեմ իմացեք, մի մեծ խումբ Հոլանդիայից հայամետ եւ պետականության կողմնակից եւ ժողովրդի կողմին այստեղից իմ ընկերներից գնալու եմ վաղը Բրյուսել, պարոն Փաշինյանի կողը կանգնելու համար։ Ցավոք սրտի ես այնտեղ ներկա չեմ լինի գործի առումով եւ որոշ պարտականություններ ունեմ այստեղ քաղաքում, բայց ես կտրամադրեմ այդ ինֆորմացիան եւ կադրերը եւ այլն։ Իմ ընկերները մեծ քանակությամբ լինելու են, մեր ընկերները հայ ժողովրդի լավ զավակները լինելու են Բրյուսելում։ Գնալու են սև շորերով հագած, սև Իխլամի դիմաց, ցույց են անելու եւ սատարելու են Հայաստանի Հանրապետության։ Սա էլ այսպես, կապրենք, կտեսնենք, մի փոքր ամփերություն այսօր։ Ուրեմն Ժորժ ջան, հիմա թեման մի փոքր փոխենք դեպի Հայաստանի երեկվա իրադարձությունների վրա, որտեղ մարդ չգիտեր թե լար, թե խնդար, բայց փորձեցի չլացեմ, ստացվեց,
խնդալս էլ այդպես չստացվեց, ուղղակի օրը գլորեցին գնաց։ Բայց մի բան լավ հասկացանք, որ եթե Հայաստանում ուզում ես լավ ապրես, լավ հավեսով ապրես, գնա Երևան ավտոբուսի վարորդ դարձիր, որովհետև ավտոբուսի վարորդները ստանում են մոտարապես 260,000 դրամ։ Դա 500 եվրոն գերազանցումը, դա Հայաստանի պայմաններում իհարկե լավ աշխատավարձ է եւ ես դա ողջունում եմ։ Տեսա որոշ գրառումներ, ես ինքս եմ արել, որ այդ 500 եվրոն մեր պայմանագրային զինծառայողը չի ստանում, բուժքույրը չի ստանում եւ այլն չի ստանում։ Դա չի նշանակում, որ նրանք չեն ստանում, ուրեմն ավտոբուսի վարորդն էլ պետք է չստանա։ Դա հակառակը։ Ես հակառակն եմ միշտ ասում, եթե ավտոբուսի վարորդը դա ստանում, ապա պետք է ստանա զինծառայողը մինիմալ այդքան, պետք է ստանա բուժքույրը այդքան։ Ես ասել եմ, Հայաստանում ցա միջին աշխատավարձը պետք է լինի 1000 եվրո։ Մի քանի ամիս առաջ ես դա ասում եմ, ինձ որոշ ասում են, Էդվին ջան, այս հեքիաթներին հավատում ես։ Ոչ, այդ դուք չեք կարողանում ապագան տեսնեք, հարգելիներս, եւ ոչ, ասենք 20 տարվա ապագան, մի քանի տարի հետո Հայաստանում միջին աշխատավարձը լինելու 1000 եվրո, որովհետեւ դրան է տանում այս ղեկավարության աշխատանքը եւ դրան է տանում պարոն Փաշինյանի անկոտրելու գործունեությունը անթալան, հասկանում եք։ Եվ ավտոբուսի վարորդը, այո, պետք է ստանա 500 եվրո, ինչի չպետք է ստանա։ Բայց ինչի եմ ես տեղադրել, որ զինվորը քիչ է ստանում եւ այլն, որ ավտոբուսի շափյորները, այդ շոֆերները, ես տեսա մի քանի կադրերի մեջ այդ մարդկանցից, որ բողոքում էին, ու մի հատ հատուկ մի հատ sense զզվանք եկավ մոտս, որ նայում ես ոչ հակածնա վարորդի, ոչ խոսացածը, անկիրտ, անդուր, ունդեղ եկել է խոսում, ասում է, գիտեք ինչ կա, ասում է, մի 500,000 դրամից տան ես գոհ եմ, ասում է, հիմա քիչ են ինձ աշխատավարձ տալիս։ Այ քեզի հոգեբանություն։ Դե դրա բացատրությունը կա, Ժորժ ջան, հասկանում եք, շատերը չգիտեին, թե ինչի համար է, կարծում են, այս մարդիկ այդ շաֆյորները բոլորը չէին իհարկե, շատ վարորդներ կային, կիրթ հասկանում էին եւ ճանապարհ չեն փակել։ Այ այդ շափյորները ճանապարհը փակել էին, որովհետեւ հիմա էլ չեն կարող մեծ մասշտաբով թալանել։ Այն ժամանակ գալիս էր, փողը տալիս էր, զդաչին տալիս էր, չէր տալի, մի մասը դնում էր ջեբը, մի մասը ասում էր, ասենք 100 հատ կլիենտ էր ունեցել, ասում էր 50 հատ եմ ունեցել, 50-ը դնում էր ջեբը, այսինքն սրանք 500,000 դրամից շատ են փող աշխատել ամիսը Երևանի այդ ավտոբուսի շափյորները։ Հասկանում եք։ Իսկ հիմա որ ասենք իրանց աշխատավարձը իջացրել են, օրինական ստանում է 260,000, ասում 140,000 կորցնում եմ։ Այս մարդը բողոքում է։ Ասում է, պետք չի ինձ այդքան շատ աշխատավարձ տաք, ասում է, թողեք ես իմ ձևով աշխատեմ։ Հոգեբանությունը սրանց նայեք։ Բացի դրանից, այնտեղ խոսացվում էր, ասում էր, որ երկար քշում ենք զուգարանի հնարավորություն չկա եւ այլն, այո, այդ հարցերում ես ձեր կողքին եմ։ Եթե իսկապես ես Հոլանդիայում մեր վարորդների կողքին եմ, եթե նա, ասենք 6-7 ժամ, 8 ժամ քշում է եւ հնարավորություն չունի, ժամանակ չեն տալի, որ գնա զուգարան, ես գնում ցույց եմ անում դրա համար։ Այդ մարդը պետք է ժամանակին կարողանա ուտի, հանգիստ վայրի, հանգիստ ունենա, պաուզա ունենա, այդ մարդը պետք է կարողանա զուգարան գնա եւ այլն, հասկացա։ Բայց ինչ է նշանակում 260,000 դրամից հերիք չի 500,000 տվեք։ Բարև ձեզ։ Հայաստանում հերթ կկանգնեն հազարավոր, որ ձեր աշխատանքը ունենան։ Հələ ես վստահ եմ, գերմեծամասնությունը իզնից բռնած շատերից վերջած չգիտեին, որ այդ ավտոբուսի վարորդը այդքան աշխատավարձ տրամադրվում է այդ մարդուն։ Ուղղակի այդ թալանի այդ սալվասները, ասել եմ, ուղեղի մեջ մի տեղ կա, հասկանում եք, այդ թալանի մեխանիզմը տեղ աշխատում է ու զարգանում է։ Այդ նստվածքը շատ ուժեղ է։ Այդ մարդուն, ասենք, 50 տարեկան մարդ է, սովետի ժամանակվանից պապային տեսել է պապիկին թալանելուց, մինչև ինքը իմը մեզ վերջերս թալանում էր։ Այդ մարդը ոնց ստոպ անի։ Դժվար է, հասկանում եմ։ Թմրամոլությունը ստոպ կանես, ծխախոտը կանես, ալկոհոլը կանես, բայց այդ թալանի նստվածքը ոնց անես, որ 5 տարեկանից պապան սովորացրել է, թե ոնց խափես հարևանի երեխու ձեռից խաղալիքը գողանաս, չգիտեմ ինչ անես։
Ու այդ շափյորները ոչ միայն խանգարում են ինչ-որ Հայաստանի զարգացմանը, իրենց պարկեշտ գոլեգաներին են մարդիկ, որ իսկապես լավ վարորդ են, ասենք, խիղճ ունի, ասենք, հասկանում աշնորհքին, այդ մարդկանց բանն է, անունի հետ են խաղում։ Ու Հայաստանում բոլորը, ասենք, վատ վարորդներ չեն։ Ճիշտ է, մի մեծ խումբ կա, ասենք, այն ընկերներիս հետ խոսում եմ, Հայաստան ասում է, վարորդի հոգեբանությունը, բան, ասում է, պետք է մի քիչ sense կռվարար լինես, շուստրի լինես, չի, հասկացանք, բայց ու բոլորը այդպես չեն։ Ու բոլորը չեն, որ հնարավորությունը տաս, որ նորմալ կյանք վարեն, ասենք, կասեն չէ, մենք ուզում ենք հին ձևերով։ Բոլորը այդպես չեն։ Դա էլ այդ հոգեբանության առումով մի բան էլ ասեմ, Ժորժ ջան, տեսեք, բազմիցս ասել եմ, որ կոռուպցիան եղել է բոլոր բնակավարներում։ Ասենք, հիմա մենք խոսում ենք ավտոբուսի վարորդների մասին, շափյորների մասին էինք խոսում, շոֆերների։ Բայց ստեղ չի հարցը, հասկանում եք, դու գնացքի շոֆերին էլ գնաք նայեք նույն բանն է, տրոլեյբուսին է նույնն է, մետրոյին է նույնն է, գնաք հիվանդանոց նույն բաներն է կատարվում, գնում եք հրշեջների հետ միություն նույն բանն է, որտեղ ուզում եք գնացեք, հասկանում եք, Սերժի ու Ռոբի ժամանակ այդտեղ բան են սարքել, կոռումպացված մեխանիզմ է եղել, մարդկանց սարքել են, ասենք, կոռուպցիոներներ, ասենք, այդ մարդը մեղավոր չի, ասենք, մարդը կա տենց է, մտել աշխատանքին են, ասում են, ես դու պետք է թալանես, դու չանես, փող չես տանի տուն, ասում ես, ինքը տենց արել է, մի տարի, 5 տարի, 10 տարի, 20 տարի ու արդեն չի կարում թարգի մարդը։ Ես չեմ մեղադրում, բայց պարտադրում եմ, որ թարգի կամ թողնի գնա ուրիշ իր գործերի հետևից։ Ժողովրդի հաշվին ապրելը այս պարագայում արդեն անթույլատրելի է։ Չեք կարում թարգեք թալանը։ Բարին, գործը դրեք, հերթով մարդ կա կանգնած, սպասում է այդ աշխատանքին։ Գնացեք։ Ժորժ ջան, շատ լավ օր եմ ձեզ ցանկանում, եթերը այսքանով ես կեզրափակեմ, որովհետև գործեր ունեմ անելու, երկար չեմ կարող սենց ձեր հետ շփվեմ։ Խնդրում եմ բոլոր նրանց, ովքեր ինձ նայում են, տեսնում են, խնդրում եմ, մի հատ խնդրանք ունեմ ձեզ այսօր, ձեզ բազմիցս ասել եմ, որ մարդու խոսքը եւ միտքը, խոսքը ուժ ունի։ Խնդրում եմ, մտքով, սրտով եղեք մեր վարչապետի կողքին, որովհետև նա գնացել է Հայաստանը ներկայացնելու։ Կապ չունի նրանց սիրում եք, չեք սիրում, նույնիսկ ասեմ նրանք, ովքեր որ ասենք պետականամետ չեն կամ նիկոլական չեն, բայց կանգնեք պարոն Փաշինյանի կողքին, թող որ գնա նա հայամետ, բանաձևեր կորզի, բերի, բոլորիս համար լավ է, որ Հայաստանի համար լավ լինի։ Նրանք, ովքեր աղոթքի ուժին հավատում են, ու այդ աղոթքը ուժ ունի, խնդրում եմ, աղոթեք, որ այնտեղ ամեն ինչ լավ լինի։ Ես կանխավ շնորհակալ եմ բոլորից հետ, կապի մեջ կլինենք, այս բրուսելյան այցի առումով հատուկ եթեր կանեմ, կամփոփենք, կտեսնենք ինչ ա եղել, ինչ չի եղել, ոնց ա եղել եւ այլն։ Սիրում հարգում եմ ձեզ, հայր ջան, մնացեք բարով։